وراك تسالني. ايوا يسكن شي استخري لي باكار ميم شنو نسكري كاين تاخري يا شاد يا جانيك انتوا شو راكي يا صباك غير باباس كنا نعمل كازو وجرانا من وش ستاتفون ابا كان تونين كابا غاي نركا وابل كابل لا بس هذا لا شيء بكسوف ات هاستات بيتكا بس يتم متاتسين كابا غاي ماسين نسبان لينغباس تونلو عتلي ماسين كيدس عتلي ناني ماسين شو بانل خوسر كيف بيلي صباح كان ممكن صباح بايتو يسمع كزنا ما من بعد كانوا بابريل شاط بسيب منكم وجه شاط شاط Իսկ ինչի երրորդ դեմքով։ Սկուզ չեմ։ Կուզես քեզ հետ պատասխանեմ։ Hi. You don't have to be scared of me. My name is Leo. What do you want? Go away. Այս էլ էր պակաս։ Hi, yes? Hi, I'm. Բա ինչ ես ստեղ կանգնել։ Մարդ եմ սպասում։ Ու ոնց որ այդ մարդը ուշանում է։ Այս սրտին դրսում սպասելը լավ չի։ Ուր ես գնում, ասա ես քեզ կտանեմ։ Տուն։ Դե արի կտանեմ ես քեզ։ Չէ, պապաս արդեն հետևից գալիս է։ Դե զանգի։ Մի տոկոս ունեի ու անջատվեց։ Դրան լուծում կա։ Ինչ լուծում։ Դե դնում ես չարջը միանումը։ Բայց մեքենայի մեջ չարջեր ունեմ։ Դուք չեք շտապում։ Շտապում եմ, բայց քեզ օգնեմ։ Չեմ խանգարում ձեզ։ Չէ։ Արի։ Իհարկե։ Հենց որ միանա, ես գիճնեմ։ Հանգիստ կարաս մնաս, նենցա որ ես չեմ շտապում։ Ասմուս ինչ է իրանում ստեղ։ Գործի համար է եկը, եկել է աշխատանքի համար ընդունում եմ։ Ասեմ շնորհավոր։ Չէ, չընդունեցի։ Ինչի։ Դե փոքր եմ դրա համար։ Քան տարեկան ես։ 17։ Ես էլ քեզ չէի ընտրի։ Բայց ես ուզում եմ աշխատեմ ու լավ եմ աշխատելու։ Քո տարիքում ավելի լավ է սովորես։ Համ կսովորեմ, համ էլ կաշխատեմ։ Ուզում եմ աշխատեմ։ Երախտ միացավ։ Պապան ցանկեմ։ Աչքիս պապա երախոսն էլ է անջատվել։ Հա։ Որտեղ ես ապրում։ Չէ, չեմ մի մտածի, ես կգնամ։ Դե, սպաս։ Ասա որտեղ ես ապրում, կտանեմ, իմ համար դժվար չի։ Որ քաղաքում ես։ Բրբանկում։ Գնացինք Բուրբանկ։ Շատ լավ օր էր այսօր։ Մերսի քեզ շատ։ Մերսիներով չի լինի ախրել ինձ ջան։ Բա ոնց։ Մի հատ կարքին տեղը տեղին շնորհակալություն ասա։ Ես չգիտեմ այդ ոնց է։ Մի հատ ցույց տամ, ոնց են ասում շնորհակալություն։ Ես գիտեմ։ Բա ցույց տուր։ Սանց լավ է։ Չէ։ Լավ չգիտես։ Իսկ սենց։ Ոնց որ ինչի։ Իսկ սենց։ Այդ կանը չէ։ Բա։ Աննա։ Եվա։ Ես հիմա էլ անցել ես Էրնեստի կոմը։ Ուզում ես իրա միջոցով իմ տղուն հանես իմ դեմ։ Քեզ թվում ա տենց հեշտ ա, դու կարաս հանես իմ դեմ։ Աննա, մի մոռացի, ես շատ բան կարամ անեմ։ Ես չեմ մոռանում, թույլ էլ չստա, որ ես դա մոռանամ։ Մյուս անգամ չհամարցակվես, հակին ինչ-որ բան ասել։ Հակ արդեն ինչ-որ բան գիտեր։ Ինչ ես խոսում։ Այն որ աղջիկը պատմել էր հակին, ու դու դրանում ոչ մի կապ չունես։ Իհարկե չունեմ, ու առհասարակ կապ չունեմ։ Ու ցանկություն չունեմ, գերադասում եմ հերոմնա բոլորիցդ։ Այդ աղջիկը չէր կարա հակի կյանքում հենց հիմա հայտնվեր։ Այդ քո սարկածնա։ Դու ուզում ես իրա միջոցով հակին հանես իմ դեմ։ Ես նման խաղեր չեմ խաղում այդ քո ոչնա։ Ուրեմն այդ աղջկան ո՞նց մցրել ես այդ պատմության մեջ։
Ատենց էլ հանի, հասկացանք իրար։ Ես չեմ մտցրել, Աննա ջան, նորից եմ կրկնում, ոչ մի կապ չունեմ։ Ինձ լավ նայ, Եվա, լավ նայ, ես այդքան միամիտ եմ։ Միամիտ չես, բայց ես անգամ հաստատ սխալվում ես, հաստատ։ Սենց չի լինի։ Ինչի կանգնեցինք։ Դու մի հատ շատ կարևոր բան ես մոռացել։ Ինչ։ Հասցե տասը։ Ես էկրանի վրա չի լինում հասցել գտնել ինքն իրեն։ Լավ, մի հասցեն ասեմ։ Ասեն, այ հա, եթե չես ասում, կես տանեմ մերտը։ Նի ջան, չես ջղայնանում։ Ուղղակի որ հասցե չասես, կես ստիպված կլինեմ մերտուն տանեմ, ես ցրտինո դուսը չեմ թողնում։ Լավ, չեմ ջղայնում, գրի։ Ասա։ 3 1 2 3 Եթե ճշնասած արի մի հատ նայեմ, նոր ենք տեղափոխվել ես այդ կորը, ուղղակի հասցեն անգիր չեմ արել։ Նայ, նայ։ Հիմա վաղը ո՞նց ենք անելու։ Ինչի համար։ Այսինքն մոռացել ես արդեն։ Ինչն եմ մոռացել, Սոֆա։ Ո՞ր ենք գնալու վաղը, Ալեքս։ Ո՞ր ենք գնալու։ Սաշան, սալոնի բացմանը։ Սոֆի, ես չեմ կարա։ Այսինքն, Ալեքս, դու ինձ խոստացել ես, սկսվեց նորից։ Ես չեմ ասում, չեմ գա։ Բա դու հենց նորից ասացիր։ Դե ես մի քիչ ուշ կգամ, Սոֆ։ Այսինքն ես գնամ, դու հետո գաս։ Հա, ես տենց ճիշտ չի։ Սոֆ, կներես, մոռացել էի, հաճախորդը զանգեց ու ժամադրություն վերցրեց, ես էլ տվեցի, մոռացել էի, որ պիտի իրար հետ գնանք։ Ուրեմն ես չեմ գնա։ Չէ, դու գնա, ես հետո մի քիչ ուշ կգամ։ Սոֆա, խոստանում եմ կգամ։ Հաստատ։ Հաստատ։ Ալեքս, տես, եթե չստացվի, ավելավ ես էլ չգնամ, չեմ ուզում մենակ լինեմ այնտեղ։ Սոֆ, արդեն ասեցի, որ կգամ, դու հանգիստ գնա։ Մի տեսակ չեմ ավատում քեզ։ Կգամ, խոսք եմ տալիս։ Դե ես հասա արդեն։ Չեմ ուզում գնաս։ Ես էլ չեմ ուզում գնամ։ Իսկ եթե չգնաս։ Կժվեցիր, պիտի գնամ։ Դե ոչ դու ես ուզում գնաս, ոչ ես։ Դավիթ պապաց։ Հետո ինչ։ Ու գիտես չէ, եթե պապաց բռնացնի, շատ վատ կլինի։ Ինչ պիտի անի։ Չգիտեմ, համենայն դեպս հաստատ կարկելի, որ ես քո հետ ընդհանրապես խոսամ, կամ ինչ-որ մի տեղ գնամ, կամ ընդհանրապես տեսնամ քեզ։ Էլեն ջան, իսկ դու քանի տարեկան ես։ Էդ ինչ կապ ունի։ Այն որ էլ երեխա չես։ Չափազ դառնալուց հետո մարդը ձայնի իրավունք ունի։ Դավիթ պետք պապասա։ Ընդհանրապես, մեր ես վիճակը թաքուն հանդիպելը հետ իմ սրտով չի։ Ես վաբշե սենց բանել չեմ սիրում, նեղվում եմ։ Դե հիմա, սենցա, էսա։ Քայլա պետք անել, լորջ քայլ։ Այսինքն, ես ինչ ա նշանակում։ Ամպերի մի քիչ։ Լավ։ Ամպերի, ուր ես թռնում։ Չի գնա։ Դե լավ կլինի, որ մի քիչ էլ մնաս։ Սկյուրիկս։ Գնացի։ Ուզում եմ քեզ մի հատ հարց տամ։ Ինչ ա եղել։ Բայց խոստացի, որ անկեղծ կպատասխանես։ Ես միշտ եմ քո հետ անկեղծ։ Քեզ ինչ-որ մեկը ուղարկել ա։ Ո՞ր ա ուղարկել։ Ուշադրություն մի դարձրու։ Չէ, մի րոպե։ Ասում ես, հետո ասում ես ուշադրություն մի դարձրու, ինչ ա եղել։ Հիմար հարց էր ուղղակի, լարված եմ մի քիչ, Վիկ, այդքան բան, անցի։ Լավ։ Ուղղակի ինձ մի բան խոստացի։ Ինչ ուզում ալինի, ինչ էլ կատարվի, ուզում եմ դու միշտ հետս անկեղծ լինես, ու անկեղծ մնաս։
Բայց ես միշտ եմ քո հետ անկեղծ։ Դու հիմա ուզում ես խոսենք։ Հակ։ Հիմա չէ։ Մի քիչ լարված եմ, թող մնա, չես նեղանա, չէ՞ որ հետո խոսենք։ Չէ, չեմ նեղանում, նորմալ է։ Էսա։ Հա։ Հաստատ։ Հա։ Կարո՞ղ է քեզ ուրիշի տուն տանեմ։ Դու ինձ լրիվ երեխա տեղ ես դրե։ Եթե համատենք իմ ու քո տարիքները, իմ համար երեխա ես։ Լավ։ Բիձուկ։ Շնորհակալ եմ, որ ինձ բերեցիր։ Բիձուկ։ Հաստատ ձեր տունն է, չէ՞։ Հա։ Դե կսպասես մինչև գան։ Չէ, չէ։ Ինչը չէ։ Գնի մեքենայից մեջ սպասեմ, թուրտը դուրսը։ Իմ մեքենան կայարան չի։ Բայց ընդհանուր առմամբ ես բարի տղա եմ։ Կարո՞ս։ Շնորհակալություն։ Խնդրեմ։ Հա, մեկել իմ ասուս։ Ինչի՞։ Լավ սեք։ Ալո։ Լեո։ Ո՞նց ես, ուր ես։ Հիվանդանոցում։ Պարզա։ Ազատ ես հիմա։ Հիմա հա, կարող ես գալ։ Հիմա։ Զբաղված ես։ Զբաղված չեմ, ուղղակի հատ իրավիճակում եմ։ Ի՞, ես է այդ իրավիճակը։ Այդ ինչ կնոջ ձայնը։ Իրավիճակն է։ Լավ, դե զբաղվի քո իրավիճակով։ Ալո։ Կներես, ես չի ուզում, հետո կնոջը տպացատրես։ Գինես չէր։ Բա ինչ կա։ Ես դու ոնց էր մի քիչ դեկստված ես այն պաստը։ Պարապ նստել չեմ սիրում։ Դու ինչ ես անում ստեղ։ Շատ լավ հարցեր։ Ուզում եմ խոսանք։ Ուզում ես խոսանք, խոսանք, տղա ջան, լսում եմ։ Ես այնրվա միջադեպի մասին եմ ուզում խոսանք։ Պետք չէ այդ մասին ընդհանրապես խոսալ, ինչ չի դակրում։ Դե ես ուզում եմ, որ դուք ճիշտ եք իմանաք։ Հարթարացումների ոչ մի ձև չեմ ցույց տալ։ Քեզ մենակ մի բան ասեմ։ Իմ աղջկանից հեռու մնա, այդքան բան։ Ու պատահաբար մի ֆրա իմ աղջկա կողքերը։ Այդ արդեն լրիվ ուրիշ թեմա է։ Ես քեզ արդեն ասացի, ու թեման փակ է, բարի գիշեր։ Բարի լույս։ Մտա սենյակը, տեսա չկաս։ Ո՞ւր ես որ։ Դրսում դու։ Դու տուն չես եկել, թե շուտ դուրս եկար։ Հա, շուտ եմ դուրս եկել։ Ո՞ւր ես որ, ինչ ա եղել։ Բժշկուհիս ա ձևերի մեջ, եկել եմ ձևահանան։ Նա եթե օգնելու բան կա, կանչի։ Չէ, հա, գլուխ կանեմ, հավաքվեցիր դու։ Չէ, ախպերս էլ որ բան չեմ արել։ Ես էլ ես այսօր պապան գալու ես սկսի, ես ձեզ բանում ասել, դուք չեք կարել սենց ոնց կլնի տղա ջան, եւ այլն եւ այլն։ Չեմ հասկանում ապեր վրազը որն է։ Նոր տարի ադեմը։ Բա դու օֆիս ես գնում։ Դե ես մի հատ էլ ենին հանդիպեմ, հետո նոր օֆիս։ Սիրտը տա կանչում էլ։ Միշտ ախպերս։ Դե կբարև ես հարցիկիս։ Անպայման։ Լավ, ոնց որ բժշկուհիս եկավ։ Լավ է, դե ախպերս գնա։ Գնացի դե։
այսօր չեմ պատրաստ։ Ապրես։ Ոչ, ոչ։ Չպես միշտ։ Երեկ էդ տղան ստեղ էր, հա։ Ինչ տղա, պապա։ Դավիթը։ Ես չգիտեմ, պապի, ես քնած էի։ Ինչ գործունի էդ իստեղ։ Պապ ջան, ես քնած էի, ես ընդհանրապես տեղյակ չեմ, որտեղ էր։ Մեր փողոցում։ Պապ, ես երեկ այնքան շուտ եմ քնել, շատ վատ է, իսկ գլուխս շատ ուժեղ ցավում էր։ Գիտեմ, երեկ եկի տեսա քնած ես։ Ալ, սոչ ուզես։ Չէ, արդեն խմել եմ, դուրս եմ գալիս։ Ո՞ր ես գնում։ Աշխատանքի եմ, այսօր վերջի օրն է։ Հենց որ վաղվանից ձեր տրամադրության տակ եմ։ Ինձ տրամադրության տակ ես։ Քո՞։ Ու երեխեքիս տրամադրության տակ եմ։ Դու այսօր երեկոյան ես ինձ տրամադրության տակ։ Մոռացել ես։ Ինչու։ Ոնց ասաս։ Իմիջալից Քրիսմասը անելու ենք Աշոտի ու Լիկայի հետ։ Էմ բան ասել էր, տենց մի բան հիշում եմ։ Ես արդեն խոսացել եմ Աշոտի հետ։ Հանդիպել եք։ Հա, պաստորեն, դու մենակ իմ հետ հանդիպելու ժամանակ չունես։ Սոֆա, ասեցի գալու եմ։ Տեսնենք, տեսնենք։ Խոստանում եմ։ Օքե։ Ես անհամբեր կսպասեմ։ Դեպա, բարև ձեզ։ Բարև։ Ոնց ենք։ Լավ, դու ոնց ես։ Նեղացած ենք, հա, ոնց որ բժշկուի։ Չէ, նման բան չկա։ Բայց ինչի՞ է թվում, որ կա։ Ինչ ես անում այստեղ։ Հարցը տանիմաստ էր։ Անիմաստ չէր։ Սենց ասեմ, չեմ սիրում, որ մարդիկ ինձանից նեղանում են։ Ես պատասխանը լավ ա։ Ես չեմ նեղացել, մանավանդ որ նեղանալու պատճառ չկա։ Մենք ուղղակի փորձում ենք իրար ճանաչել, տենց չի։ Տենց ա։ Դե բա ինչի մասին ա խոսքը։ Դե ասենք երեք օր հեռախոսը անջատեցիր վրս ու կորար։ Լեո։ Ես քեզ սիրով լսում եմ։ Ես չեմ հասկանում, դու ինչ ես ուզում ինձանից։ Ոչ մի բան, ուղակի շփվում ենք։ Իսկ հնարավոր չի ուղակի չշփվենք։ Ախր ամեն ինչ շփումից ա ծնվում։ Ինչ նա շփումից ծնվում։ Երեք քո հետ աղջիկ կար։ Կար, հետո ինչ։ Հետո այն, որ խանդում ես։ Դուր չի գալիս։ Աղջիկը։ Կատականելու ժամանակը չի։ Իսկ ո՞վ է կատականում։ Մեկը դու։ Ես բնավ կատակ չեմ անում սիրելիս։ Դե ինչ ես անջատում, որ գալես։ Պապ ջան, ցանկ եկավ միամիտ անջատված դրամատրացին կո։ Առավոտ չէ, դու ո՞վ զանգում։ Ո՞վ զանգում։ Բան, իմ ծնողներից էր, պապ։ Ավելի ճիշտ ծնողներից չի, աշակերտներից մեկն է։ Ձերքն անկել հեռախոսի համար անդադ զանգումը։ Փոքր երեխա է, պապ։ Ինչի՞։ Դե նկարում ա, կոնֆետներ ա բերում իմ համար, նենց համովնա, որ տենես չես դիմանա։ Դե լավ։ Շատ լավն է։ Եղա, Փոլես, ես գնացի։ Լավ, պապ ջան։ Մամ։ Ջանա։ Արդյոք հիշեցի, որ այսօր դաս չկա։ Մի քիչ էլ կներեմ։ Չեմ կարողանա։ Չէ։ Մամ, կարող եք այսօր տունը զարդարենք։ Կարող ենք, բայց այսօր չէ։ Վաղը։ Վաղվանից պապան տանն է լինելու, միասին կանենք։ Վայ, լավ կլինի։ Ոչինչ, այսօր ես ու պապան տեղ ենք հրավիրված երեկոյան։ Կարող եք մնալ Տիկին Գոհարի մոտ։ Of course, mom ջան։ Հա։ Բայց եթե կարող եմ Լիկային զանգեմ, ինքը գա։ Լիկային զանգես։ Հա, ինքը իմ best friend-ն է։ Okay, լավ, կարող ես։ Ոյ, մեջ։ Հիմա չէ։ Ես կտեմ։ Հիմա չէ զանգես, առավոտ շուտ է, կարող ա քնած լինի Լիկան։ Բայց մենք գրվում ենք։ Արդեն։ Ոյ, մկնիկներ։ Okay, լավ։ Զանգի, պայմանավորվի, տեսի, թե հարմար լինի։ Միշտի, մամ։ Եմ, սպասի, սպասի։ Բայց կարող Աշոտ հոպարին հարմար չի լինի, որ բերի։ Ուզում ես Լիկային հարցրու,
Որովհետև գիտես, Աշոտ հոպարն ու իրա մաման միասին չեն ապրում ու հնարավոր է իրա մաման թույլ չտա որտեղ։ Դեմ կարող Ալիկայի մաման չթողնի ու չուզենա որ Ալիկան գա։ Հա սիրունս։ Մի հատ իրան հարցրու նոր, հա։ Լավ ժամանակ ունես երկու բառ խոսենք, թե ասենք կանգնած ենք մնալու։ Լեո։ Երեխա էր, մնացել էր փողոցում հեռախոսն անջատված։ Ես էլ օգնեցի տուն տարա։ Կախաղան անեք ինձ։ Ես չեմ պատրաստում քեզ կախել։ Բայց դու դատավճիռը արդեն կայացրել ես, չէ՞։ Չէ։ Հա, լավ, պատմում եմ, որ մութ հարց չմնա քո մեջ։ Բայց դրանից հետո դու ինձ սուրճ ես հրավիրում։ Օկե։ Լավ։ Այսօր ու հիմա։ Ո՞վ էր այդ երեխան, որ մնացել էր փողոցում։ Բայց քեզ չէր այդ հետաքրքրում։ Դե, ո՞նց ասեմ։ Ես կասեմ։ Շատ էր հետաքրքրում, այնքան էր հետաքրքրում, որ պատրաստ էր ինձ կախելու, կախանանելուց հետո լիճացնելու ու մի հատ նորից կախելու։ Դու տենց հեշտ չես բրծնի։ Օ՜։ Հետո։ Հետո այն, որ աղջիկը ընդամենը 17 տարեկան էր ու փողոցում էր մնացել, ես էլ ընդամենը օգնել եմ, որ գնա տուն։ Այ միջայլոց ես այդ երեխու ճաշակով չէի, որովհետև վերջում շնորհակալության փոխարեն ինձ ընդամենը ասեց բիձուկ։ Լավ է։ Բիձուկը։ Հա։ Դե կարա լինի։ Բայց հիմա բիձուկը կոֆե չուզում խմես։ Մտածում եմ։ Այդքան երկար մի մտածի, բիձուկը այսօր կա, վաղը չկա։ Ալո։ Դավիթ։ Սկյուրիկ։ Դավիթ, շուտ գնա ստեղից։ Որտեղից։ Դավիթ ջան, պապաս նոր դուրս եկավ տնից։ Շատ լավ է։ Մեկով են դիրեկը։ Ասում եմ գնա։ Ասում եմ գնացել եմ էլի։ Ստեղ չես։ Ստեղ եմ։ Ասում եմ։ Ես էլ եմ ասում, էլեն տեսա որ գնաց հանգիստ եղի։ Հիմա ինչ կոֆե դնում ես։ Հիմա չէ, մի հատ թող պապաս գնա։ Լավ դեմ, տեսա բարձրանում եմ։ Գժվել ես դու։ Պատասխանին արա։ Ոնց Հերկաց, չի համար, տունը զարդարենք, տոլա ձարվնենք։ Չը հավովը սնես։ Հավի նոր տարի տեսա գարիսա։ Հետո ինչ։ Հետո էլ, որ ճիշտ բիձուկ լինես։ Այսօր ես ուրիշ բաներ եմ ուզում անեմ։ Ինչ բաներ։ Ընկերը ես գարում եմ գրակ ֆուտբոլ խաղակ։ Լիկան էլ ակալու։ Ահա դուք աղջիկներով ինչ ուզեք արեք։ Բայց մամային հարցրել ես, որ գնում ես ֆուտբոլ խաղալու։ Գնալուց կհարցրեմ։ Բա որ չթողնի։ Կթողնի։ Երանի չթողնի, որ իմանաս։ Դու հասու արում ես ընկերես մոտ, ինչ խայտարա կլինեմ։ Շատ է լավ կլինի, որ հետո դու հասկանաս, որ առանց մամային հարցրելու չես պայմանավորվում։
Ինչ ես ուզում իձարից? Ռաֆի, նոր տարին հեսա գալիս է։ Պապան գործերով ինքը չի հասցնում, մաման էլ գործերով անգելա, դու էլ գնում ես ֆուտբոլ խաղալու։ Ինչի ախպել սուրե։ Ֆուտբոլը թողեմ, դուց զարդարեմ։ Ես չեմ հասկանում, եթե քո աշխատանքը ուշ է սկսվում, ինչ ես շուտ գնում։ Հիվանդներ ունեմ, իրանք իմ կարիք ունեն։ Ես էլ։ Դու էլ հիվանդներ ունես։ Չէ, քո կարիքն ունեմ։ Հաճելի է։ Պաստորը։ Չէ, իրոք հաճելի է, երբ ինչ-որ մեկը քո կարիք ունի։ Ինչ-որ մեկը չէ, մտերիմ մեկը։ Ինչ ես ժպտում։ Բայց բիձուկ։ Դու էլ դրա վրա ես։ Ահա, աղջիկը հումորով է, հա։ Կամ էլ ես եմ շատ ծեր։ Ես որ չեմ զգում, կարող է ես էլ եմ ծեր։ Մարդու չեմ ասում։ Դե գիտես ինչ կա բիձուկ, ինձ քո հետ չհամեմատես։ Չեմ էլ պատրաստվում։ Չասացիր, հետո ինչ եղավ։ Ինչ ինչ եղավ։ Աղջիկն ինչ եղավ։ Աղջիկը։ Դե տարատում ու ստիպված սպասեցի մինչև գիշերվա ժամը 2-ը։ Այդ ինչի համար։ Տանը մարդ չկար, ես էլ ստիպված այդ չար երեխու հետ 3 ժամ մեքենայի մեջ եմ անցկացրել։ Հեռախոս չկա։ Հասկացա ակնարկդ։ Զանգում ենք, բայց չեն վերցնում։ Հետո պապան եկավ, լավ ուշ ու խմած։ Պարզ է, թե ինչի չէր վերցնում։ Ու ես էլ մի երկու ժամ ստիպված էի բացատրել, թե ինչ եմ անում իրան տան դիմաց ու իր աղջիկը ինչ անում իմ մեքենայի մեջ։ Ու հաջողվեց։ Դե հաջողվեց էլի, որ ցենց այժմ բրցա։ Ես երեք բարոյապես մորթվել եմ։ Մարդիկ տարօրինակ են։ Անցանկալի զանգա։ Չէ, անցանուտ համարը։ Hello?